նախասիրություն, մախասիրությունով հիմա ինչ կա, փորձում եմ պարապոխել, թե համաձայն անգլերեն եմ սովորում։ Ստեղ այնքան լավ է, որ այնտենց բան չեմ կարող ճշտեմ, որ լավ չի կուզեի լավ լիներ։ Հիմնական ծրագիրս այն է, որ ես բուժվեմ, քայլեմ։ Իսկ մնացածը արդեն ժամանակի հարց է, ժամանակը ցույց կտա, թե ինչքանով կուզեմ ու ինչի կարամ պիտանել եմ ես երկրի համար։ Մի տարի 4-ամսից առաջ է, որ ապրիլին պատերազմը սկսեց Թալիշում։ Մենք հետո նորից չենք ոստերից, բերես մենք այլ եղել, հետո պատերազմը սկսեց, մեզ նորից տագնապ տվին։ Սկզբից կինոյի նման էր, բայց որ հետո իսկական Պուլյան կողմը տանստում արդեն համար գիտ զավա հարցի լրությունը հասկանում ես էլի։ Այդ ժամանակ դու ոչ իմանի մասին չես մտածում ես, որ Միքայել պիտի հետ չգնաս, որովհետև քո հետևում մենակ դու չես էլի, քո հետևում էլի մարդ կա, մի ամբողջ հայություն կա։ Դա համար մի կես մետր հողն էր արդեն կարևոր էր առում քո համար։ Պատկերացրու որ հեռուստացույցով ասած կլինեն, մենք անկան Հայաստանի համար։ Դա համար զանգեցի ասեմ, որ ամեն ինչ նորմալ է, որտեղ հիշում եմ, որ ես ծիծաղում եմ, որ մենք չլսեն ձեները, որ ընդ տանկը խփում եմ, մահանում եմ մեր տղաներից։ Հետո ամսի 4-ի առավոտը որոշում ենք գնանք 6 հոգով բերենք Վաշտի հրամանատարի առաջարկով, ընդհանրապես ես վիրավորվա։ Իսկ Վաշտի հրամանատարը Գաբրիան Արկիշտին մահացավ։ Իրանք շատ էին, մի 100-ից ավել կլինեին։ Մտանք ոնց որ մարտի մեջ մտանք բլիջնի բույր։ Իմը գնդակից ա եղել։ Պատվի հարցա, որ մեր տղաների մարմիններն են այնտեղ։ Այդ մարտը դու կյանք ես ապրել, ոնց որ քո հարազատը ընդ եղել։ Հետո ընկերս, որ ես վիրավորվեցի, ընկերս ինձ գրկես նստացրեց, ես չեմ ընգեք գետին տաժը։ Հետո իմ ընկերս եկա մոտիկացավ, տեսա, որ ես վատ եմ արդեն, ինքը վազելով գնաց օգնություն բերել, ուրիշին այդ իրանք խփեն չեն խփի, դեց վազելով գնաց օգնություն բերել, ինքը որ այդ վտանգավոր մասը անցավ, որ իրան չխփեցին, տեսա, որ ես ինքը նորմալ է, նորդեղ գիտակցությունս կորցրել եմ։ Հետո արդեն արտացել եմ ամսի 6-ին հոսպիտալում։ Ավետիսին ծանոթացա, երբ դեռ միայն աչքերն էր շարժում, չէր խոսում, շատ համեստ անձնավորություն է, հերոս է, ով վիրավորվել է իր ընկերոջ մարմինը բերելուց, գիտակցաբար է գնացել, անգամ ինքը միշտ պատմում ասում է, վերջի անգամ ասցի ծխե։ Ասում է, որ ժամանակը 10 անգամ էլ հետ տային, այլ կերպ չէր վարվելու, գնալու էր։ Ինքը բոլորիս համար է, օրինակ, շատ համեստ, երբեք չի խոսում, երբեք չի բողոքում, երբեք իր բախտը չի անիծում։ Ոչ մի անգամ այնպես խոսակցություն չի եղել, թե ինչի սենց էլ է։ Մենք բոլորս էլ գիտենք, թե ինչի սենց եղավ։ Ուզի պետք է, որ սենց էլ է։ Ես ոչ մի անգամ չեմ փոշմանում քալերի համար, ու իմ այլ չեմ փոշմանում։ Պարոն Մուրադյանի հետ երբ ծանոթացանք, այսպես ասած, պետությունը առաջին անգամ ոտք դրեց այս ոլորտ։ Մենք մտնում ենք վիրավոր զինվորների տուն, ու մարդիկ ասում էին, ինչպես պետությունը հիշել է, որ մենք կանք, 15 տարի առաջ են վիրավորվել, մի օր ոչ մեկ չէր զանգել հարցնել, լավ, վիրավորվելուց հետո, տուն գնալուց հետո ո՞նց ես, ինչի կարիք ունես, որևէ մեկը չէր անդրադարձել։ Զինվորների իրական վիճակը տեսնելուց հետո ուղղակի քարից էլ եթե լինեիր, պիտի ամեն ինչ մի կողմ դնեիր ու իրենցով զբաղվեիր։ Գիտեք մեր Դավիթների մասին, ովքեր ֆիզկուլտ ինստիտուտում սովորում էին եւ նաեւ կամավոր որպես մտան զինվորական հոսպիտալ ու սկսեցին մեր վիրավոր տղաների հետ աշխատել ու իրենք ինձ ասացին, որ գիտես, եթե մենք Հայաստանում այս ամեն ինչ իրականացնենք, մեր տղաների շատերը կմնան Հայաստան բուժում, կստանան ոտքի կկանգնեն, շատ թերահավատորեն էին մոտենում։ Այս կենտրոնի ստեղծմանն էլ քչերն էին հավատում, որ առանց որևիցե նախագիծ, առանց որևիցե նախահաշիվ կամ բյուջետային հնարավորություններ հնարավոր է այսպիսի կենտրոն ստեղծել, բայց տեսեք, որ սա իրականություն է եւ իրականությունը, որ սայլակից վերկացան տղաները, իրականությունը, որ շարժվեցին տղաները, վստահեցին, հավատացին, կրթություն ստացան, աշխատանք ստացան, մենք իրենց կողքին ենք եւ տեսնում ենք, որ կա իրավիճակի փոփոխություն իրենց մոտ, նրանք վստահությունով լցված են եւ իրենց տոկունությամբ, տղամարդկությամբ նաեւ լավ իմաստով վարակում են մնացածին։ Եվ ուսանողների հետ եմ ստեղ լինում եւ տղաների հետ եմ ստեղ շփվում անընդհատ, ոնց որ մեծ եղբայրություն ունի, միաբանություն լինի, անկախ նրանից իշխանավորը թե ընդդիմությունը, հոգեորականը թե ոստիկանը, պրոֆեսորը թե ուսանողը, համախմբվեցին խնդրի շուրջ եւ միանգամից ստացանք այն ինչ որ ուզում էինք։ Եկեղեցու աուրայա լինում կենտրոնում, որովհետեւ ամեն քարը դնելուց սեր է դրված եղել, առաստաղերը, սյուները, ամեն ինչը այնքան մեծ սիրով է արվել, այնքան շատ նվիրատվություններ է եղել, մարդիկ իրենց զարդերն էին վաճառում եւ բերում կենտրոն նվիրաբերում։
իմանալով, որ վիրավոր զինվորների համար է, այսինքն այս շենքն էլ 1911 թվականին հայ ժողովրդի ջանքերով է կառուցվել, երկրորդ անգամ եւս ժողովրդի ջանքերով է վերանորոգվել։ Սկզբունքը հետեւյալն է. պարտադիր զինվորական ծառայությանը պետք է հետեւի պարտադիր օգնությունը։ Սա պարզապես գիտակցությունն է, որ մենք այսօր այստեղ կանգնած ենք, որտեղ սահմանին կանգնած են մեր տղաները։ Շատ տղաների համար անգամ վերականգնողական բուժման արդյունքային է լինում, որ իրենք վերջապես նստեցին։ Ամեն մեկի համար մի քայլ է։ Մարդ կա, որի համար քայլ է, երբ ինքը արդեն ինքնուրույն կարող է հաց ուտել կամ ինքնուրույն կարող է սափրվել։ Մի քիչ ինչ հեքիաթային էր թվում տղաները, որ կարողացան ծրագրավորում սովորել կամ երաչափ մոդելավորում ու անցան աշխատանք։ Ամենաուրախալի բանը, որ տեղի է ունենում, երբ որ զինհաշման դամը ամուսնանում է, այսինքն դրանից մեծ երջանկություն մեր կյանքում չկա։ Այս տարի ամենաերջանիկ օրերից մեկը դա մեր Գևորգի ամուսնությունն էր, ով ամուսնացել էր Ուկրաինուհու հետ, ով ժամանել էր Պալմա դե Մայորկայից Հայաստան և բնակվելու էր Գյուլաքարակ գյուղում, այսինքն սա իրոք մի ուրիշ պատմություն էր և ծանոթացել էին պոկեր խաղալուց ռեստորանում, որտեղ բոլորը նստած էին, զինվորները քեֆ էին անում ու մյուս սեղաններից իմանալով, որ զինվոր է ամուսնացող, այդ նվերները, որ բերել էին, որ պետք է տան իրենց եկած հարսանիքին կամ ծնունդին, բոլորը բերեցին, սկսեցին տալ զինվորներին, անգամ ծրարների մեջ գումար էին դնում, կարծես իրենք էլ հրավիրված են։ Զինվորները իմ կյանքից ոչինչ չեն խլել, փոխարեն այնքան հարստություն են տվել, այնքան գիտելիքներ եմ ձեռք բերել, այնքան բան եմ սովորել, այնքան փորձ եմ հավաքել, որ միայն երջանիկ եմ, որ ինչ որ մի օր այս բախտը ինձ վիճակվեց ու Աստված ինձ օգնեց, որ այս ամեն ինչը տեղի ունենա հենց իմ հետ։ Ես ինձ ոչ մեկ չեմ համարում, անկեղծ եմ ասում, ես չեմ համարում, որ անգամ տոնորեն բարի իմ համար ոչ հաճելի, ԱՀԿ նախագահն էլ այդքան հաճելի չի, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, գիտեմ իմ պատմությունը, ես հպարտանում եմ իմ անցյալով, ես հպարտանում եմ այսօրվա իմ հերոսներով։